Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Կոմ 64-0 ձեռնպա 32 որոշում ընդունվել է, հարգելի գործընկերներ, քվեարկությունները ավարտվեցին։ Անցնում ենք հարցերի քննարկմանը եւ քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված բնակչության բժշկական օգնության եւ սպասարկման մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին, օրենքում փոփոխություններ կատարելու մասին, օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող առողջապահության նախարարի տեղակալ Արման Գասպարյան համոզեք։ Լրություն դալիճում։ Ազգային ժողովի հարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ, ձեզ եմ ներկայացնում բնակչության բժշկական օգնության սպասարկման մասին օրենքի փոփոխություններ կատարելու Հայաստան Հանրապետության նախագիծը։ Մի քիչ բարձր խոսեք, երի խնդրում եմ։ Հարգելի պատգամավորներ, ովքեր որ լքում են, արագ լքեք դահլիճը իրար հաջողություն անելով ամենի